Շարունակվում է կենտրոնի առավոտը հեռուստադիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են, ես հիմա թեման կներկայացնեմ, հոկտեմբերի 11-ին ժամը 19:00 Առնո Բաբաջանյան համերգասրահում կկայանա դաշնակահար Թիբո Մենիլոյի զգայական ճամփորդություն խորագրով համերգը, որն իմպրովիզացիա է, ոգեշնչված Բախի, Ռավելի, Դեբյուսի, Մեսսիանի, Սկարլատի, Կոմիտասի, Գյուրջիևի, Սթիվ Ռախի և Քեյթ Ջարեթի երաժշտությունից։ Մեր հյուրերին դուք կներկայացնեք։ Սիրով կներկայացնեմ ժամանակակից դաշնակահար, իմպրովիզատոր, հանրահայտ Ֆրանսիայի ջազ դաշնակահար, սերունդների ուսուցիչ բնորոշումը ստացած Ռոժե Մենիլոյի թոռ, Թիբո Մենիլոն է մեր հյուրը և մեզ կօգնի նրա հետ զրուցել, որովհետև ֆրանսերեն է խոսելու, նրա կինը, մեր հայ աղջիկը Արմինե Օհանյանը, ով պարզվում է նաև դիզայներ է։ Բարի լույս։ Բարի լույս։ Լավ եք։ Ես լավ, դուք։ Մենք ընտիր։ Ոնց է մեր Արմինեն, լավ կին է։ Լավ։ Շատ ուրախ ենք տեսնել ձեզ Հայաստանում։ Արմինե, ինձ թվում է ինտենսիվ զբաղվում եք, որպեսզի մեր փեսան խոսի հայերեն։ Այո, իհարկե, ինքն է ցանկանում խոսել։ Հավանում է հայերեն լեզուն, դժվար է իր համար։ Շատ սիրում է հայկական մշակույթը, հայերին ընդհանրապես։ Բայց միգուցե Եկեք կապը եւ հայ։ Չէ, հիմա կհարցնենք, բայց ինձ հետաքրքիր է, մինչև անդրադառնալը համերգին, չգիտեմ, հետաքրքիր է, ինչպես ստացվեց, որ թիմը հետաքրքրվեց հայ կնոջով, իր համար հայ մշակույթը, առհասարակ ծանոթ էր, ծանոթ չէր, թե դուք եք բացահայտել այդ աշխարհի իր համար։ Թարգմանեմ, ուզում եք ինքը ներկայացնել։ Մեկ է տեսակ մի վատ բան ասեք։ Comment ça se fait que tu t'es intéressée à la culture arménienne? Est-ce qu'avant de me rencontrer, tu connaissais ou c'est grâce à moi que tu as découvert? C'est difficile ça. Je connaissais pas du tout la culture arménienne avant, mais j'avais des amis arméniens sans le savoir. Et puis elle m'a initié à la culture arménienne et puis en écoutant la musique dont l'improvisateur Kate Jarrett, qui a été fortement influencé par Gurdjieff, c'était son mentor, j'ai pu découvrir d'autres facettes de la culture arménienne dont la spiritualité en l'occurrence. Իրականում մինչև ինձ հանդիպելը այդքան էլ ինքը ծանոթ չէր հայ մշակույթին, ընկերներ ուներ, բայց որոնք ծնվել են այնտեղ, նույնիսկ չգիտեր, որ հայ արմատներ ունեն, ու Քեյթ Ջարեթին լսելով, որ Գյուրջիևի ուսանողներ իրականում ու շատ էր հետաքրքրվում նաև հայկական արվեստով, նրա շնորհիվ ինքը նաև այլ կերպ սկսեց նայել երաժշտությանը եւ հայկական արվեստին ու նաեւ իհարկե իմ շնորհիվ, քանի որ ես իրեն ինչքան հնարավոր է ներկայացնում։ Ոգեշնչում եք։ Հայ կոմպոզիտորներից կան անուններ, որ գիտի։ Est-ce que tu connais des compositeurs arméniens qui t'inspirent? Babajayan, Khachaturian, Komitas, Gurdjieff. Bravo, etc. Անդրադառնանք համերգին, ես ինչպես հասկացա առաջին անգամ է Թիբոն համերգ ունենալու Հայաստանում։ Ոչ, առաջին անգամ ունեցել ենք Գաֆեսյան կենտրոնում, հունիսին էր իր համերգը։ Այս տարի։ Այս տարի, այո։ Դրանից հետո հրավիրեցին իրեն Առնո Բաբաջանյան համերգասրահում ներկայանելով ինքը ամբողջությամբ իմպրովիզացիա է անում, ոգեշնչվելով այդ բոլոր անուններով, որ ինքը ցույց տվեց, եւ ոչ մի նոտա գրված չի, ամբողջությամբ իմպրովիզացիա է լինելու։ Միշտ է իր համերգները այդպես անցնում, այսինքն մի րոպե, գոնե թե պատրաստի, ասում է ինչպես կասեր Ֆրունզիկ Մկրտչյանը, լավագույն իմպրովիզացիան է, լավ մտածված, փորձված իմպրովիզացիան է, բայց հասկանանք, հա, երաժշտությունը հնարավոր է տեղում լավ մասնագետի ձեռքում հասկանում եմ, որ ինչ-որ բաներ կլինեն, բայց այնուամենայնիվ ամբողջ համերգային ծրագիրը տեղում է հորինվում, թե արվում է։ Տեղում է հորինվում, ինքը ասում է, որ ինքը շատ ոգեշնչվում է եւ էներգիա է ստանում հանդիսատեսից եւ հանդիսատեսի էներգիայից։ Բավական վատ հանդիսատես լինի։ Դե ինքը միայն լավ էներգիան է երևի կարողանում վերցնել, այո, բայց իրականում դե իհարկե ինքը շատ պարապում է եւ այլն, բայց ամբողջությամբ դա իմպրովիզացիա է լինելու, ինքը չգիտի ինչ կանի իրականում այդ օրը։ Իսկ այս տարի համերգները հիմա որ եղել են հունիսին եւ հիմա առաջին
առաջին անգամ եք այցելում Հայաստան։ Առաջին այցն է եղել թե էլի։ Որպես դաշնակահար, այո, բայց մինչ այդ իհարկե մենք որպես պեսա ինքը շատ հաճախ գալիս է, այո։ Սիրում է Հայաստանը։ Ինքը շատ սիրում է Հայաստանը։ Հետաքրքիր է Թիբոն ինչով է հատկապես տպավորված Հայաստանում։ Qu'est-ce qui t'impressionne le plus l'Arménie en fait? Qu'est-ce que tu aimes le plus en Arménie? Les vieilles architectures, les vieilles églises. Հին ճարտարապետությունը եւ եկեղեցիները։ Հնագույն եկեղեցիները իրեն շատ Էլ հին ճարտարապետություն են թողում որ Թիբո ջան։ Il reste plus d'architecture ainsi. Արմինե, թույլ տվեք նաեւ անդրադառնալ ձեր գործունեությանը։ Ես չգիտեմ վաղուց եք ապրում Փարիզում թե կամ չեմ ուզում հարցնեմ ինչի եք գնացել, որովհետեւ ես ափսոսում եմ որ մեր տաղանդաշատ հայրենակիցները լքում են Հայաստանը, բայց ինչպես հասկացա քիչ չեք այնտեղ։ Արդեն 11 տարի։ 11 տարի։ Այո։ Եվ ձեր գործունեությունը հենց այնտեղ եք սկսել ծավալել, թե այնուամենայնիվ այստեղ անում եք ինչ որ բաներ։ Ես այստեղ սովորել եմ Գեղարվեստի ակադեմիայում, հագուստի նորաձևության, հագուստի մոդելավորման բաժնում, որից հետո Լիոնի Գեղարվեստի դպրոցում, այնուհետ Փարիզի դպրոցներից մեկում նորաձևության եւ ուսումս ավարտելուց հետո ես 3 նորաձևության մրցույթներ հաղթեցի Ֆրանսիայում եւ հիմնադրեցի իմ նորաձևության տունը։ Եվ բոլոր շատ պրեսան, բոլոր լրագրողները սկսեցին խոսել իմ տեսլականի մասին, քանի որ այն տեխնոկուտյուր ուղղության մեջ է, ինչը նշանակում է ես հին արհեստները եւ նոր տեխնոլոգիաները միաձուլում եմ իրար հետ եւ այդ տեսլականը իրականում ինձ շատ մեծ հաջողություններ բերեց։ Ինչ որ հայտնիների տեսել եք ձեր նորաձևության Ես շատ հոգցնում եմ, շատ հայտնիներ հագնվում են իմ մոտ, ինչպես Լաղա Ֆաբիանը, Սլիմանը, որը որ ներկայացրեց Ֆրանսիան իմ հագուստները։ Այո։ Իսկ կլիպում հենց հագնված էր։ Չկա, չէ՞ դե բարի նախանձը չասել։ Դե վերջ նախանձ է։ Անունները իրենց անուններով կոչեն։ Չար նախանձով հիմա Լարա Ֆաբիանին նախանձեն, որ ինքը հագնում է, մենք հայերս ոչ։ Ասեմ ավելին, Լարա Ֆաբիանը շատ լավ երգում է, մենք ոչ։ Ինչ կապ ունի, ես էլ լավ հաղորդում եմ վարում։ Ինքը ոչ։ Ամեն ես որ ուզենայի երգել, լավ կերգեի։ Լավ հուսանք մենք արդ կունենանք ճանաչելու ձեր։ Վաճառքները լավ, հա։ Այո, իհարկե, մենք վաճառում ենք տարբեր երկրներում, Ամերիկայում, Ճապոնիայում, վերջերս Ճապոնիայում ամենահայտնի department store-ում ունեցանք Expo, որը ամենակարևորներից է Ճապոնիայում համարվում։ Այդպես մենք վաճառում ենք տարբեր մուլտիբրենդային բուտիկներում, այսօր ամբողջ աշխարհում։ Մենք որ գանք Փարիզ, օրինակ ասենք, չգիտեմ, ձեր հագուստները որ խանութ Ես այնտեղ ունեմ իմ շոուրումը Փարիզում, կարող եք հաճախել, Իսկ որ հանկարծ չգանք կարող է, ասում է դուք։ Այո։ Իմիջիալով գովազդի ժամանակ հարցրեցի, բայց ուզում եմ եթերում էլ հնչեցնել եւ ինչու՞ չէ կարող է հետաքրքիր միտքը լինել, հետո ես արդ կունենամ գրելու, հատկապես որ բեմում արդ է լինելու, հաճախ լինելու։ Ես խոսում էի հայկական նախշազարդերի մասին, հա, որ տեղ գտնեն ձեր հագուստի վրա, ասացիք, որ այդպիսի միտք արդեն կա։ Հա, կա, իհարկե կա։ Օրինակ հայկական թռչնատարերը, ի վերջո հայտնի Հերմեսը դե կիրառել է վաղուց ի վերջ, բայց ինքը չի դադարում գեղեցկացնել, այսինքն հմայել շատ նորաձևությամբ զբաղվող մարդկանց, գուցե ձեզ էլ իրականում այն որ ես ապրել եմ, մեծացել եմ Հայաստանում, գնացել եմ հետո Ֆրանսիա, իրականում ես այլ կերպ եմ նայում նորաձևությանը եւ միգուցե հենց այդ ամենը, այդ հարստությունը, որ ես ունեմ իմ մեջ եւ ստացել եմ այստեղ, միգուցե դա է նաեւ ինձ օգնում առաջ գնալու եւ հաջողությունների հասնելու, բայց այս անգամ վերջերս ես ներկայացրեցի հավաքածու Փարաջանովին նվիրված նռանգույն ֆիլմից, հատվածներից եւ ընդհանուր փիլիսոփայությունից ոգեշնչված։ Այդպես երբեմն ես անում եմ եւ հաջորդ հավաքածուն ես իհարկե կուզեի նաեւ անդրադառնալ իմ արմատներին, միգուցե կլինի հաջորդ հավաքածուն։ Այ որ մի քիչ շուտ անեիք, Իմիջիալոց կոմիտասին նվիրված շատ գեղեցիկ մրցանակաբաշխություն է լինելու Անգլիայում, որը ես եմ վարելու, ես կարող եմ օրինակ կրել։ Դու կարող եք կրել, կարծում եմ, պետք չէ որ օրնամենտներ լինեն, որոշ բաներ կա որ կարելի է անել դիզայնի մեջ, որը որ հայկական։ Դե որ մինչև դեկտեմբեր հասցնեք, ասեք։ Արդեն իսկ շատ հագուստներ կան, բայց տղամարդու հագուստներ եք կարող քեշը։ Այո, ինքը միքստ է։ Թիբո խորոված կերել եք։ Escuchiem lo խորոված։ Խորոված։ Զուկ խորոված, միքս խորոված։ Իսկ տոլմա։ Դոմա։ Պատրաստում է տանը տոլմա մեր հարսը։
Est-ce que je fais du tolma? Est-ce que c'est bon? Շատ ամով։ Ես իսկ մեկը նոչ գովքներ անում, բայց ոնց որ դա չէր կերել, չէ։ Չէ, իրականում հայկական խոհանոց տանը։ Հա, իհարկե, իհարկե։ Դե ֆրանսիական խոհանոցը մի տեսակ տենց շատ Այո, ես իրականում միքս եմ անում, առաջինը անում եմ առաջին, երկրորդ, երրորդ այդպիսի, որովհետև Հայաստանում ամեն ինչ դնում ենք սեղանի վրա։ Չէ, անում եմ առաջին, երկրորդ, երրորդ հայկական, դեսերտը մեկ-մեկ ֆրանսիական։ Չնեղացնենք փեսային։ Մի օր ձեր տուն էլ կգա։ Մեծ Մեր սիրո։ բնավորությունը Մեծ տենց է։ սիրո։ Հաջորդ անգամ։ Հետաքրքիր է ինձ հետևյալ հարցը։ Եթե չգիտեմ ինչքան հաճախ է լինում Թիբոյի համերգները, հա, Փարիզում, այդ հայկական շունչը, հայ կոմպոզիտորների շունչը լինում է, որ հաճախ այնտեղ ներկայացնեք եւ կարծիք լսեք։ Գուցե արդեն հեղինակություն ունեցող երաժիշտներից։ Ուզում եք Ֆրանսիայում թե Հայաստանում։ Այո, Ֆրանսիայում։ Ֆրանսիայում ինքը տարբեր ֆեստիվալների ժամանակ է հանդես եկել եւ Փարիզում շատ հայտնի ջազ կլուբ է կոչվում Sunside, այնտեղ է շատ հաճախ հանդես գալիս ու կարծում եմ արդեն իսկ իր երաժշտությունը շատ էվոլյուցիա է ապրում եւ կարծում եմ արդեն իսկ այդ հայկական երևեջները, էլեմենտները արդեն սկսում են դառնալ իր երաժշտության դնթի մի մասը կարծում եմ։ Բա երբեք ուզում տեղափոխվել Հայաստան։ Մենք շատ հաճախ ենք գալիս, բայց est-ce que tu aimerais vivre en Arménie par exemple, s'installer? Depends. Այդ դժվար է, որովհետև նաև իր գործունեությունն ինքը եւ ես այնտեղ ենք իրականացնում, մեր ինքը նաև սրանից զատ տնօրեն է ընկերությունների ակուստիկայի, այո, մի քանի, բայց ինքը նաև ակուստիկայի մասնագետ է, ինժեներ է, այսինքն ինքը իր ընկերությունը ունի, այլ ընկերություններ Հայաստանում ակուստիկայի մասնագետ այնքան շատ է պետք։ Իդեպ ինքը հենց Արնո Բաբաջանյան սրահի ակուստիկան կնայի եւ դրանով է զբաղվելու նաեւ այս ընթացքում։ Ահա, կա խնդիր, բայց այնտեղ արդեն, հա, նկատել եք։ Այո, ինքը նկատել է, որ կա, այո։ Միանշանակ եւ ոչ միայն այնտեղ։ Բոլոր տեղերում։ Կարծում եմ, այո։ Ակուստիկան իրականում շատ կարեւոր է։ Tu peux parler un peu de l'acoustique, pourquoi c'est important dans les salles, par exemple? C'est une salle, elle a une signature propre en acoustique et c'est ce qui permet après de trouver les couleurs de la musique et de faire résonner la salle pour le public. Et c'est vraiment la musique, c'est un langage, donc pour le faire comprendre, il faut pouvoir créer une atmosphère et avoir on va dire une réelle approche musicale par rapport à ce qu'on souhaite y jouer. Voilà. Et chaque salle a sa propre identité et créer une identité est très important pour justement faire apprécier une musique que l'on joue à l'intérieur. Ասում եմ, որ ակուստիկան իրականում կարևոր է, որովհետև յուրաքանչյուր սրահ, համերգած սրահ իր ոնց որ ստորագրություն ունի, ֆրանսերենից թարգմանաբար այդպես է կոչվում, բայց իր ոնց որ ձեռագիր ունի ու հենց այդ ձեռագրի շնորհիվ է, որ հասկանում ենք, որ սա ֆիլհարմոնիա է, սա չգիտեմ, այլս, այսինքն իր մասնագիտությունը իրականում ինքը համարվում է շատ կարևոր ու նույնիսկ դրանից զատ նույնիսկ առօրյա կյանքում ակուստիկան շատ կարևոր է։ Եվ մենք ենք հասկանում իր մասնագիտությունը շատ կարևոր է։ Դե անշուշտ կարևոր է։ Թատրոններում, այլն շատ կինոսրահ, թատրոն, ամենտեղ, այսինքն առաջին որոշիչը հենց ակուստիկան է։ Թույլ տվեք վերջին հարցը տալ, Արմինե, մենք ինչ որ խոսեցինք, որ սերունդների ուսուցիչ, հա, բնորոշումը ստացած Ռոժե Մենիլոյի թորն է։ Նախ ինչ ասել է սերունդների ուսուցիչ եւ ով է եղել մեր փեսայի պապը։ Իր պապը շատ հայտնի ջազմեն էր Մարսելի, Aix-en-Provence-ի շրջանում եւ նա շատ սերունդներ է կրթել, շատ տարիների ուսուցիչ է եղել եւ իր անունը իրականում շատ հայտնի է այդ ջազի ոլորտում, ինքը շատ մեծ ներդրում է ունեցել, բայց Թիբոն սկսել է զբաղվել 4 տարի առաջ երաժշտությամբ իր պապիկի մահվանից հետո, քանի որ իր առաջ կարծում եմ ինքը չէր ցանկանում նվագել, քանի որ ինքը
ինչ կարևոր անձնավորություններ ու հայտնի անձնավորություններ, կարծում եմ ինքը իր պապիկի առաջ չէր ցանկանում ցույց տալ, որ ինքն էլ է ցանկանում երաժշտությամբ զբաղվել եւ 4 տարի առաջ ինքը գնեց իր առաջին ռոյալ դաշնամուրը ու սկսեց նվագել ու դրանից հետո ինքը դրանով է ապրում։ Սկսեց ճախրել։ Դե հուզանք ինքն իմացա, որ մենք խոսում ենք իր պապի մասին, թե չէ։ Est-ce que tu as compris qu'on parlait de ton grand-père? Il y a ça, Scarnum. Mais t'as pas dit qu'il était un chanteur d'opéra aussi, mon grand-père. Ասում է դրանից զատ իր պապը նաև օպերայի երգիչ էր, այսինքն իր ամբողջ ընտանիքը մայրական կողմը երաժիշտներ են, մայրն էլ է երաժիշտ, իր հորեղբայրը եւ այլն բոլորը երաժիշտներ են։ Դրանից է երևի գալիս։ Շատ շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, ուրախ ենք ծանոթանալ ձեզ հետ։ Մենք նույնպես շատ շնորհակալ ենք, որ հրավիրեցիք։ Ճիշտ է, որ Արմինեն առաջին հայերեն բառը, որ ձեզ սովորեցրել է, ենթադրում եմ ես քեզ սիրում եմ եղել։ Est-ce que c'est le premier mot que tu as appris, c'est yes que sirumem, parce que je t'ai appris. Yeah, of course. Որպեսզի հայկինը հայերեն լսի։ Yes que chatel. Այո։ Շնորհակալ ենք շատ, Շատ որ մեր մերսի, հյուրն եք, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր հայփեզայի համերգը տեղի կունենա հոկտեմբերի 11-ին ժամը 19:00-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում։ Ես ձեզ առաջարկում եմ գնալ ու վայելել այս հետաքրքիր իմպրովիզացիան, ինձ համար լրիվ նորություն էր։ Տեսություն։ Շատ շնորհակալ եմ։